Բարի օր, ուղիղ եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Փաշինյանի աշխատակազմը տեղեկացնում է, որ նրանք քննարկել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման արդիական հարցեր 2020 թվականի նոյեմբերի 9-ի, 2021 թվականի հունվարի 11-ի եռակողմ հայտարարություններում ամրագրված պայմանավորվածությունների իրականացման համատեքստում, ինչպես նաև հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակը։ Երեկոյան Գորիս Կապան միջպետական ճանապարհի Գորիս Որոտան և Շուրնուղ կարմրաքար հատվածների վերաբացումից և երթևեկության վերականգնումից հետո Սյունիքում աշխատող իմ գործընկերներն այցելել են վերջին 2 օրերին շրջափակման մեջ հայտնված գյուղեր, որտեղ բնակիչները նշել են, որ փակ ճանապարհի պատճառով միգուցե քաղցած չեն մնացել, բայց օրինակ մոտակա դեղատուն կամ հիվանդանոց գնալու հնարավորություն են չեն ունեցել։ Մարդու իրավունքների պաշտպանը երեկ այս կապակցությամբ հայտարարեց, որ ճանապարհների փակումը խախտում է մոտակա բնակավայրերի մարդկանց, ինչպես նաև Հայաստանի մյուս քաղաքացիների ազատ տեղաշարժման իրավունքը։ Ղարաբաղյան վերջին պատերազմից հետո Հայաստանի սահմաններից դուրս հայտնված Գորիս Կապան միջպետական ճանապարհի 20 կիլոմետրանոց հատվածի վրա 2 օր առաջ հայտնվել էին ադրբեջանցի զինվորականներ և փակել Հայաստանի համար միջպետական նշանակության այդ մայրուղին, որը բացվեց միայն 3 երեկոյան։ Երեք երեկոյան բանակցություններն ավարտվեցին Գորիս Կապան ավտոմայրուղին բացվեց։ Մենք այժմ Շուրնուղ գյուղում ենք, որ նստեղության ադրբեջանական զորքերի այդ գործողության ճանապարհը փակելու հետևանքով հայտնվել էր շրջափակման մեջ, այս իրավիճակում էին նաև Բարձրավան և Որոտան գյուղերը, այստեղ արդեն երթևեկության գնալ գալու խնդիր չկա, մենք Շուրնուղ եկանք արդեն 3 երեկոյան անմիջապես այն բանից հետո, երբ իմացանք, որ ճանապարհը բացվել է, զրուցեցինք տեղի բնակիչների հետ։ Կոնկրետ ես չեմ տեսել որտեղ է, բայց ասում են Որոտանում, Մեկեչայզամիում փակել է ճանապարհները, այս 2 օրա շարժ չկա, դե մենք էլ հիվանդ մեր ունենք, երեխա ունենք, որ պիտի տանենք հիվանդանոց, չենք կարողանում, սպասում ենք տենանք ինչ պիտի լինեն, թե բացեն, թե ուրիշ ճանապարհ պիտի գցեն, չգիտեմ։ Հիմա ինչ կասեք, հանգիստ է։ Հա, լավ է, ինքա որ ուրախ եք, որ բացվել է, ախանդա, վաղնը մենք ենք մեր գործերով, աշխատանքի, հիվանդանոց, ամեն օրը առօրյականքով սկսենք ապրել։ Ես գործի մեջ եմ, ցերեկը գնում եմ Դավիթբեկ գյուղ կարմրաքարի կողմը, երեկոն էլ գործի եմ, դե ճամփը փակվել է, ստեղ եմ, մեխանիզմների հետ գնում եմ, նայում եմ, գալիս եմ, դե ճամփը բացվել է, պիտի մեխանիզմները տանեմ։ Հիմա այսինքն ձեր աշխատանքը անընդհատ այս ճանապարհի վրա է, հա, ասֆալտը, ասֆալտ են անում, մեխանիզմները որտեղ որ կայնում են, ես էլ այնտեղ կայնում եմ։ Իսկ ասեք, հա, այս 2 օրը ոնց անցավ, հա, լարված է։ Նորմալ, ճամփանը մենակ փակվել, կրակոշ չկար, բան չկար, նորմալ էր տենց, դե ինչ ասեմ, սնունդ այլի խանութ առել ենք բերել, մենք չէ որ պակասել ալել, լիքնել ալել, տենց։ Մեր փարքած ճամփեն բացվել է։ Բացվելուց հետո մենք գիշերը անցանք այս ճանապարհով, այսօր էլ ճանապարհի որոշ հատվածներում սահմանապահներ են տեղակայված, հայ և ռուս, իսկ այն հատվածներում, որտեղ ադրբեջանական զորքերն են, բազմաթիվ ադրբեջանական դրոշներ կարելի է տեսնել։ 3 երեկոյան երթևեկությունն այս հատվածում այդքան էլ ակտիվ չէր, շատերը դեռ չգիտեին, որ ճանապարհն արդեն բաց է, իսկ այսօր առավոտյան արդեն մեքենաները անհամեմատ շատ էին, անգամ իրանական բեռնատարներն էին արդեն այս ճանապարհով երթևեկում։ Այսօր մենք կրկին եղանք Շուրնուխում, զրուցեցինք գյուղապետ Հակոբ Արշակյանի հետ, նա ասաց, որ երբեք էլ չի բացառել, որ այսպիսի իրավիճակ կարող է ստեղծվել, ադրբեջանցիները կարող են փակել իրենց ճանապարհը ու իրենք ըստ էության հայտնվեն շրջափակման մեջ, ինչպես եղավ։ Երասիք չկա էլի ոչ մեկի կողմից։
ուտից ու դա չի էլ կարա լինի, քանի որ ես կան ուտիկ իրա հետ դժվարա շոֆելը, նախ չենք շոֆում, դժվարա հետ հարավանությամբ ապրելը։ Դե ընդհանուր առմամբ էլի նույն կարգի ժողովրդը իրանց հոգսերավ, իրանց գործերավ, ուղղակի անհանգստություն կար բոլորի մեջ էլ, պետք է լիներ դա միանշանակ, դե այնքան որ հաղթահարեցին այդ երկու օրներ, հիմա էլ պարկաստում ճանապարհը բաց է, մեքենաները կան, տեսնում են ժողովրդը հանգիստ են։ Ադրբեջանական զորքերի գործողության հետևանքով շրջափակման մեջ էին հայտնվել փաստացի 3 գյուղեր, մեկը Շուրնուխն էր, մյուսը Որոտանը եւ Բարձրավանը։ Այնուհետև մենք ուղևորվեցինք դեպի Որոտան գյուղ, այս ճանապարհին նույնպես բազմաթիվ սահմանապահների տեսանք ու կրկին ադրբեջանական դրոշներ։ Օրինակ սահմանապահները զգուշացնում էին, որ այս եւ այս հատվածներում արգելապատնեշներ են տեղադրված, հորդորելով ավելի դանդաղ վարել եւ զգույշ լինել։ Կարողացանք նկարահանումներ իրականացնել նաև Որոտան գյուղում, այստեղ էլ բնակիչները նշեցին, որ եթե երկար էր այս գործընթացը, ճանապարհը շարունակեր փակ մնալ, իրենք շատ լուրջ խնդիրների առաջ էին կանգնելու, օրինակ ամենապարզ դեղատուն գնալու հարցում խնդիրներ էին ունենալու։ Ճանապարհն էլ պետք է բացվի, թոշակ են գնում կամ առևտր են գնում, չեն կարողանում գնալ։ Շրջափակման մեջ էինք, ոչ հաց կար, ոչ ամոչ, այսինքն ոչ դեղորայք կար, ոչ բան կար, այնպես գյուղը ապրում է, ոչ մեկ չի դուրս գալի գյուղից, ոչ չի եղել, չի եղել ընդհանրապես, դե տենց լրիվն էլ ապրում են, դե վախով ապրում են էլի, երեխաների համար, ծերերի համար, հենց որ տղամարդի կանգնած են, բայց այդ ոչինչ չի նշանակում։ Շուրնուխից դեպի Կապան հատվածը ադրբեջանցիները փակ էին պահում չորեքշաբթի գիշերվանից, հաջորդ օրը առավոտյան էլ փակվեց Գորիսից դեպի Քարահունջ ու Որոտան տանող հատվածը։ Երեքշաբթի Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը Մոսկվայում հանդիպելու է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ։ Սա կլինի Միրզոյանի առաջին արտասահմանյան այցն արտգործնախարարի պաշտոնում նշանակվելուց հետո։ Ռուսաստանի արտգործնախարությունը հաղորդել է, որ նախարարները քննարկելու են ռուս-հայկական դաշնակցային հարաբերությունների զարգացման, ընդհանուր ինտեգրացիոն միավորումներում, ԱՊՀ-ում, ՀԱՊԿ-ում և ԵԱՏՄ-ում, ինչպես նաև ՄԱԿ-ում, ԵԱՀԿ-ում և այլ միջազգային կազմակերպ դիրքորոշումների համակարգման ուղղությամբ հետագա քայլեր։ Կքննարկվի Լեռնային Ղարաբաղի հարցով Ռուսաստանի, Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարների անցյալ տարվա նոյեմբերի 9-ի և այս տարվա հունվարի 11-ի պայմանավորվածությունների կատարման ընթացքը, ներառյալ հումանիտար հարցեր ու տնտեսական և տրանսպորտային կապերի ապաշրջափակում։ Հայաստանյան շուկայում արդեն շուրջ 1 ամիս է հեղուկ գազի դեֆիցիտ կա, որի պատճառով հեղուկ գազ սպառող մեքենաները լցակայաններում ստիպված են երկար հերթ կանգնել։ Ներկրողները շուկայում ստեղծված վիճակը պայմանավորում են Ռուսաստանում ու մերձավոր արևելքում առաջացած դեֆիցիտով, իսկ հայաստանյան փորձագետները քննադատում են կառավարությանը, քանի որ գործադիրում ժամանակին քայլեր չեն ձեռնարկել ստեղծված իրավիճակից խուսափելու համար։ Տեսանյութը, որտեղ գազի համար մեքենաների կիլոմետրանոց հերթ է գոյացել, Facebook-յան օգտատերերից մեկն էր տարածել։ Հերթ է, որովհետև գազի գինը 240 դրամ է, մյուս կետերի համեմատ մոտ 20-ից 40 դրամով էժան։ Մյուս լցակայաններում նույնիսկ 1-2 մեքենա չկա, արցանագրել էր օգտատերը։ Տեսանյութի տակ թողնված մեկնաբանություններն էլ լրացնում էին գազի շուկայում ստեղծված պատկերը։ Մյուս լցակայաններում մեքենաներ չկան, որովհետև գազ էլ չկա։ Հայղելը չի էլ մի շաբաթ գազ, հետո ստացնենք։ Ես պայն է ունենք, հելևոր ունենք։ Երբ ինչ գնում եք վաճառում ես պայն։ 160 դրամ։ Առաջիքան այն է գինը։ Խառն է, լի ճիշտ ասած, հելն ու միշտում է, էլի։ Ամենաբարձր գինը, որ վաճառել եք։ 80։ Երբ է եղել։ Մոտավոր երևի մի տենց ամիս առաջ։ Մայրաքաղաքի տարբեր գազալցակայաններում շրջեցինք, որոշ կետերում գազ չկա արդեն մի քանի օր, որոշներում դեռ ունեին, ասացին մինիմալ պահանջարկ առայժմ կարող են բավարարել։ Ինչ կլինի առաջիկա օրերին դժվարացան պատասխանել։ Սպառողներից մեկն էլ ասաց, որ որոշ տեղերում նույնիսկ սահմանափակումներ կան, մեծ մեքենաների դեպքում 7000 դրամից ավելի լիցքավորում չի արվում։ Գազի 1 լիտրը այսօր 260-ից 290 դրամով է վաճառվում,
մինչդեռ 1-2 ամիս առաջ ընդամենը 180 դրամ էր։ Հեղուկ գազի թանկացում նաև նախորդ տարիներին է գրանցվել, բացառությամբ 2020 թվականի, երբ համավարակով պայմանավորված գազի գինը իջել էր, հասնելով լիտրը 110 դրամի։ Այս խնդիրը մոտավորապես մի ամսից ավել է, ամենասկզբից գները բարձրացավ, ոչ մեկ չէր կանխատեսում, որ գազի դիֆիցիտ կա։ 2 օր առաջ ես բենզինի հույսին եմ լրիվ թանկ-թանկ լցում եմ, վարում եմ, ինչ անեի, ձև չունեմ, որովհետև չկար, հետո մի պահ եղավ, հիմա նորից չկա, շատ ազվագյուտ տեղեր է, Բանգլադեշից եկել եմ, որստեղ հիմա ես լիցքավորվում։ Հայաստանում հեղուկ գազ ներկրող շուրջ 50 ընկերություն կա։ Պրոպան գազ ընկերությունը դեռ 1 ամիս առաջ Ազատության հետ զրույցում ասել էր, որ գազի դեֆիցիտ կա նաև Ռուսաստանում, որտեղից իրենք ներկրում են։ Նաև գներն են բարձրացել։ Իրավիճակը նույնն է նաև հիմա։ Այսօր մեզ տեղեկացրեցին ընկերությունից, եթե նախկինում կարողանում էին ամսական 50-60 մեքենա գազ ներկրել Ռուսաստանից, ապա այսօր հազիվ 10-15 մեքենա են ներկրում։ Թե որքան դեռ կպահպանվեն բարձր գները կամ առաջիկայում հեղուկ գազի շուկայում ինչ փոփոխություններ կլինեն, ներկրող ընկերությունները կանխատեսումներ անել չեն ուզում։ Շուկան շատ արագ է փոփոխվում, ասում են։ Հեղուկ վառելիքի շուկային այսօր նաև Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոփյանն է անդրադարձել, իրավիճակը անհանգստացնող գնահատելով։ Որոշակի նվազեցում գների կա, այսինքն որոշ գազալցակայաններում արդեն գինը բավական իջել է, 280 դրամից իջել է մինչև 240 դրամ։ Բնականաբար մեր աշխատանքները ուղղված են նրան նաև, որ որպեսզի մենք հայկական ընկերություններին ծանոթացնենք այնպիսի օտարերկրյա մատակարարող ընկերությունների հետ, ովքեր կարողանան Հայաստանին առաջարկել ավելի մատչելի գներով վառելիք։ Արվող քայլերը ուշացած է համարում տնտեսագետ Սուրեն Պարսյանը, ասում է դեռ 2 ամիս առաջ պետք է կառավարությունը քայլեր ձեռնարկեր, երբ հեղուկ վառելիքի շուկայում դեֆիցիտ նկատվեց։ Այսօր Հայաստան գազ ներկրվում է հիմնականում Ռուսաստանից, Իրանից ու Իրաքից։ Կառավարությունը կարող էր եւ պարտավոր էր բանակցություններ սկսել այլընտրանքային ներկրման հնարավորություններ ստեղծելու ուղղությամբ։ Այդ 2 ամիսը լրիվ բավարար էր, որ նույնիսկ Քաթարից եւ Ալժիրից կարողանային հեղուկ գազ ներկրել այս ընթացքում։ Մենք այս աշխատանքը չարեցինք եւ այս ամենի համար վճարում է սպառողը։ Հայաստանում ստեղծված իրավիճակին անդրադառնալիս տնտեսագետը բացի համաշխարհային պահանջարկի մեծացումից նաեւ մեկ այլ խնդիր մատնացույց արեց։ Չնայած որ Հայաստան մոտ 50 տնտեսվարող նախկինում ներկրում էր, հիմա մի քանի տնտեսվարող սուբյեկտ այնուամենայնիվ կարողանում են ներկրել, այսինքն այնպես չէ, որ բոլորը չեն կարողանում ներկրել, ներկրում են մի քանի տնտեսվարող սուբյեկտ, եւ այդ տնտեսվարող սուբյեկտները օգտվելով շուկայում առկա դեֆիցիտից թելադրում են գինը։ Այստեղ ակնհայտ է, որ նրանք օգտվում են իրենց դիրքից, մեր պահանջարկից եւ գին թելադրող են։ Շաբաթներ առաջ, երբ կրկին հեղուկ գազի դեֆիցիտ կար, մրցակցային պաշտպանության հանձնաժողովը հայտարարել ություներ տարածել, նշելով, որ իրենք գների վերահսկողություն իրականացնում են միայն այն դեպքում, երբ ապրանքային շուկայում կան գերիշխող դիրք ունեցող տնտեսվարող սուբյեկտներ կամ առկա է հակամրցակցային համաձայնություն։ Հեղուկ գազի շուկան մրցակցային է, որտեղ չկան գերիշխող դիրք ունեցող ընկերություններ, հետևաբար վերահսկողություն պետական մարմինը չի իրականացնում։ Ծանոթանանք նաև այսօրվա միջազգային լուրերին։ Ադրբեջանի բանակի զինծառայողներից մեկը ինքնասպանություն է գործել Շուշիում։ Տեղեկությունը հաղորդել է Պաշտպանության նախարարությունը, հերքելով ադրբեջանական լրատվամիջոցներում ավելի վաղ տարածված տեղեկությունները, թե զինծառայողը զոհվել է հակառակորդի կրակոցից։ Նախնական քննության համաձայն Չինգիզ Խազիևը ինքնասպան է եղել այն զորամասում, որտեղ ծառայում էր, ընտանեկան խնդիրների պատճառով։ Դեպքի արդիվ հարուցված է քրեական գործ, հաղորդել է Ադրբեջանի ռազմական գերատեսչությունը։ Ամերիկյան զինված ուժերը անօթաչու թռչող սարքով հարված են հասցրել իսլամական պետության ահաբեկիչներից մեկին զինված խմբավորման կողմից Քաբուլի օթանավակայանում օրեր առաջ իրականացված պայթուններինի պատասխան, որոնք ավելի քան 170 աֆղանցու և 13 ամերիկացի զինվորների կյանք էին խլել։ Օթային գրոհով սպանվել է այդ ահաբեկչության կազմակերպիչներից մեկը, հայտարարել է Ամերիկայի կենտրոնական հրամանատարությունը մանրամասնելով։ Անօթաչու թռչող սարքը կիրառվել է Աֆղանստանի արևելյան Նանգահար նահանգում։ Խաղաղ բնակչության շրջանում զոհերի մասին տեղեկություններ չկան։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը օթանավակայանում իրականացված պայթուններից հետո խոստացել էր վրեժ խնդիր լինել։ «Մենք կգտնենք ձեզ և կստիպենք վճարել կատարվածի համար»,» հայտարարել էր նա նախորդին հրապարակված տեսաուղարցում։
Ամերիկան ուշադրությամբ կհետևի թալիբների քայլերին ու տրված խոստումների իրագործմանը եւ ըստ այդմ որոշում կկայացնի նրանց հետ հարաբերությունների վերաբերյալ երեք հայտարարել է պետ դեպարտամենտի խոսնակը։ Մենք տարատեսակ հայտարարություններ ենք լսել, մի մասը դրական, մի մասը կառուցողական, բայց մենք եւ մեր միջազգային դաշնակիցները դատելու ենք ոչ թե խոսքով, այլ գործով, ասել է Նեդ Փրայսը։ Ավելի վաղ Ամերիկայի արտաքին քաղաքական գերատեսչությունը հայտարարել էր, որ փող պետ քարտուղարը պարբերաբար քննարկումներ է անցկացնում մոտ 30 երկրների, այդ թվում ՆԱՏՕ-ի դաշնակիցների եւ Հնդկախաղաղօվկիանոսյան երկրների հետ թալիբների կողմից ձևավորող կառավարության հետ հարաբերությունների հարցում միասնական դիրքորոշում որդեգրելու համար։ Իրաքի իշխանություններն այսօր միջազգային խորհրդաժողով են անցկացնում, որի նպատակն է թույլատրել լարվածությունը մերձավոր արևելքում։ Հանդիպմանը մասնակցում են մի շարք երկրների, այդ թվում տարածաշրջանային մրցակիցներ Իրանի եւ Սաուդի Արաբիայի արտգործնախարարները, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, Եգիպտոսի առաջնորդ Աբդել Ֆաթահ ալ-Սիսին եւ Հորդանանի թագավոր Աբդալա II-ը։ Մակրոնն ու Իրաքի վարչապետ Մուստաֆա Աբդալ Քազեմին ցանկանում են նվազեցնել մերձավոր արևելյան լարվածությունը երկխոսության եւ դիվանագիտության միջոցով։ Այդ թվում անդրադառնալով անվտանգության խնդիրներին, Ռոյթրին ասել են Ելիսեյան պալատից։ Միացյալ Նահանգները եւս լիակատար աջակցություն է հայտնել այսօր սկսված խորհրդաժողովին։ Բելարուսի իշխանությունները հրահանգել են փակել երկրի ամենամեծ լրագրողական անկախ կազմակերպությունը։ Նախորդային վերաքնիչ դատարանը բավարարել է արդարադատության նախարարության հայցը եւ որոշել լուծարել Բելարուսի լրագրողների ինտերակցիությունը։ Պաշտոնապես, որպես լուծարման պատճառ նշվում է, թե կազմակերպությունը չի ուղղել բաց թողումները, որոնք արձանագրվել էին նախարարության կողմից հունիսին իրականացված ստուգումների ընթացքում։ Լրագրողական կառույցը ժխտում է այս պնդումները, բայց անկարող էր անհրաժեշտ փաստաթղթերը ներկայացնել, քանի որ գրասենյակները երկու ամիս է կապարակնքված են իրավապահների սկսած ստուգումներից հետո։ Լրագրողների և իրավապաշտպան կառույցների հանդեպ բռնաճնշումները Բելարուսում սաստկացել են անցած տարվա վիճահարույց նախագահական ընտրություններից հետո, որոնք զանգված էին ցույցերի և ընդվզումների պատճառ էին դարձել։ Լուրերի այս ժամի թողարկմանն այսքանը, ուղիղ եթեր կվերադառնանք ժամը 18-ին, մինչ այդ ժամը։